Արթուրն 9 տարեկան էր, երբ առաջին անգամ հանդիպեց Հենրի Գիգիթյանին։ 13 տարեկանում Գեղագիտության ազգային կենտրոնի վերանորոգված թանգարանի առաջին ցուցահանդեսն Իգիթյանը վստահեց փոքրիկ նկարչին։ 25 տարի անց նույն տեղում Արթուր Հովանիսյանն անհատական ցուցահանդեսն է բացել նվիրված մեծանուն նկարչի ծննդյան 90-ամյակին։ Վայր, որտեղ որ ես ձևավորվել եմ իբրև նկարիչ եւ երկար տարիներ դեռ մանուկ հասակից Հենրիկ Իգիթյանի հետ շատ սերտ շփման մեջ ենք եղել եւ ինքը ուրեմն շարունակաբար հետեւականորեն հետեւել է իմ ուրեմն գործնեությանը, իմ աշխատանքներին, որի արդյունքի դեպ եղավ հենց 13 տարեկանում առաջին անհատական ցուցահանդեսը։ Աղմուկի միջով խորագիրը համաձողի հետ են ընտրել տարբեր թեմաներով արված ստեղծագործությունները հնարավորինս փորձել են իրար կապել։ Գրեթե բոլորում քաղաքային աղմուկ կա։ Հաճախ մոռանում ենք տեսածը, լսածը, բայց ոչ երբեք զգացածը։ Իսկ Արթուրի ամբողջ կտավները զգացմունք է, սեր է, շարժ է, շունչ է։ Նկարիչը կարողանում է ստեղծել մի այնպիսի միջավայր, որ այդ աղմուկը կա, բայց մարդը չի լարվում այդ աղմուկի մեջ։ Սա այն ցուցադրությունն է, որը որ ես շատ կուզենամ, որ մեր հանրությունը բոլորը տեսնեն, վայելեն, որովհետև չկա գոնե մեկ հոգի, որ դրական լիցքեր ստացած դուրս չգա ցուցասրահից։ Նյու Յորքյան հուշեր, ավտոբուսի շարքը, անդրադարձ ազգային պարերին, քաղաքային ուրբանիստական պատկերներ, որոնք արվել են համավարակի օրերին։ Թեմաները տարբեր են, բայց բոլորը ներկայացնում են մեզ շրջապատող աշխարհն ու պարզթվացող գործողությունները, ասում է նկարիչը։ Վստահեցնում է, արվեստի այս աշխատանքներում յուրաքանչյուրն էլ կարող է իրեն գտնել։ Այս տարիների ընթացքում ասելիքները տարբեր են լինում, հա, բազմաթիվ, բազմապիսի եւ նաեւ մենք ենք փոխվում, հեղինակն է փոխվում, ուրեմն տարբեր իրավիճակներ, տարբեր տրամադրություններ եւ այլն։ Եվ այդ իմաստով ընտրել մեկ ասելիք բովանդակային իմաստով մի փոքր բարդ է, հա, ես չգիտեմ, դա թողնում եմ դիտողին, հա, եւ կուզեմ, որ դիտողից յուրաքանչյուրը ինչ որ բան իր համար վերցնի։ Նկարչի խոսքով Իգիթյանը միշտ դրական կարծիք է ունեցել իր աշխատանքների մասին, բայց զգուշացնում էր, ասում էր, հանկարծ չմեծամտանաս։ Արթուր Հովանիսյանի անհատական ցուցահանդեսը բաց կլինի մինչև մայիսի 28-ը։ Էլեն Սարգսյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։